data պարտումենք ցանկացած ոտնձգությունը, կլինի դա վիրավորանքի, հավիանքի զրպարտության ձևով, ձերբակության ձևով, նրանք անկումնատրելի են մեզ մոտ։ Պետք է տեղեկացնեմ, որ Փաստաբանների պալատը այսօր կարգապահական վարույթ է հավաքել նշված միջադեպի բոլոր մասնակիցների նկատմամբ։ Եվ կարգապահական վարույթի շրջանակներում մենք այդ գործիքը ընդհանրապես նաև կպարզենք և մեղավորները, վարկատու Փաստաբանի վարկատուցի կանոնի խախտումները կենթարկվեն անպատասխան պատասխանատվության։ Երկու խոսքով ուղղակի կուզում էի ներկայացնել, ուրեմն ընդհանրապես մարդու իրավունքների և հիմնարարազորդների պաշտպանության մասին կոնվենցիան, մեր սահմանադրությունը և միջազգային այլ իրավական ակտեր երաշխավորում են մարդկանց իրավունքների պաշտպանությունը։ Մեր սահմանադրությունը մարդկանց իրավունքների և ազատությունների հիմքում գնում է անկախտելի, անփոփոխելի արժանապատվությունը։ Այսինքն մարդու արժանապատվությունը դա ամեն ինչի հիմքն է։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր, որ կյանքի իրավունքը չի համարվում բացարձակ իրավունք։ Մենք ասում ենք, կյանքի իրավունքը ամենակարևորն է, բայց եկեք տեսնենք, որ միջազգային պայմանագրերը դա բացարձակ չեն համարում, ինչու՞, որովհետև որոշ դեպքերում հնարավոր են համարում, որ կյանքի իրավունքը մարդու կարող է խախտել, օրինակ պատերազմի ժամանակ, օրինակ ոստիկանական հարկադրանք միջոց կիրառելու ժամանակ, օրինակ քրեական գործերով անհրաժեշտ պաշտպանության կիրառման ժամանակ, բայց նույնիսկ այս բոլոր պայմաններում արժանապատվությունը անփոփոխելի է, այսինքն չի կարելի ռազմագերում նվաստացնել։ Ինչու է սահմանադիրը և ինչու են միջազգային պայմանագրի հեղինակները նման բան նախատեսել, որտեղ բոլորը հասկացել են, որ արժանապատվությունը կանոնշինություն է, արժանապատվությունը ստորացնելով, վիրավորելով չեն կարող մենք մարդուց որևէ բան ակնկալել։ Մի քանի տարի առաջ, դա երևի մի քանի տարի առաջ, հիշում եք, Մամուլում մեծ աղմուկ վարձացավ, երբ որ կարգապահական վարույթ էր հարուցել մի քանի փաստաբանի նկատմամբ Facebook-յան գրառումների, վիրավորական գրառումների համար։ Հիմա այն ժամանակ քննադատության արժանացա այն պարզ պատճառով, որ խոսքի ազատության դեմ ուղղված ինչ-որ գործողություններ են իրականացնում։ Բայց եկեք խորը եթե դիտակեին, դա տեսեք ինչի մասին է խոսքը։ Երբ որ մարդու իրավունքը խախտվում է, ընդ որում արժանապատվությունը, մարդը ինչ անում, փորձում է դրա լուծման ճանապարհը գտնել։ Ինչ անում մարդը։ Եթե կա օրինական ճանապարհ, ընդ որում իրավական պետությունները պարտավոր են նման ճանապարհներ ստացել, որը մենք այսօր ունենք՝ իրավական մարմիններ, դատարան, և մարդը պետք է դիմի այդ ճանապարհով։ Երբ որ մարդը այդ օրինական ճանապարհներով դիմում է և իր խնդիրը լուծվում է, այսինքն մարդու իրավունքը պաշտպանվում է, մարդը զգում է բավարարված և շարունակում է ապրել և կենսագործել։ Երբ որ մարդու այդ ճանապարհը չի լուծվում, օրինակ գնում է դատարան, դատարանները օբյեկտիվ օգտիչը չեն կարողանում, գնում է իրապամարներ, իրապամարները ներառում կծրում են, ինչը տեղ ունենում, մարդը ընտրում է այդ ճանապարհներ, որը կարող է նաև տարբերվել իրավական ճանապարհից։ Հիմա եթե այդ հարթակը մենք չստեղծենք, ժողովուրդ ջան, նմանատիպ բաներ են լինելու, այսինքն եթե Փաստաբանների պալատը այսուհետ ընդ որում ավելի խիստ չմիջամտի, նմանատիպ վիրավորական գրառումներ կլինեն, ուղղակի իրա դիմաց կլինեն, հավիանքներ կլինեն, եթե չմիջամտի, հետևանքները կարող են այսպիսի ունենալ, ինչ որ եղավ։ Ես իհարկե դեպքի մանրամասները բազմակողմանի չգիտեմ, դրա համար չեմ կարող այստեղ կարծիք հնչեցնել, և վստահ եմ, որ դա կպարզվի, բայց մի բան ինձ համար պարզ է, այս միջադեպով իհարկե փաստաբանության վարկանիշը կարող է դժվարանալ, որովհետև հասարակության աշխարհում ստացվում, որ փաստաբանները գլադիատորների նման ինչ-որ իրենց հարցեր են տարբերում։ Ընդ որում, մենք պարտավոր ենք ցուցաբերել զսպվածություն, ես դա հասկանում եմ, մենք պարտավոր ենք նմանատիպ իրավիճակներում, նա մանավանդ դուք լավ գիտեք, եթե նաև իրավական հարցերով ոլորտներ եք լուսաբանում, դուք ինքներդ եք տեսնում, որ քրեական գործերով նաև դա ավելի սուր է, ուժողի հարազատները վիրավորում են մեղադրյալի պաշտպաններին կամ հակառակը, այսինքն մեր փաստաբանները միշտ նմանատիպ իրավիճակներում հայտնվում են, և իրենցից այստեղ առավել զգոնություն, առավել զսպվածություն է պահանջվում, որպեսզի նմանատիպ խնդիրներ չառաջանան։ Ինչ կապ ունեմ այստեղ ես, այսինքն ես կապ ունեմ, որ Տիգրան Աթանասյանը նման վիրավորական գրառումներ է կատարել, եթե կապ ունեմ, ինչպես կա, ես կապ ունեմ, որ Սիմոն Վաբյանը իր հասցեին ուղված վիրավորական հայոցառ գրառումների համար գնացել է հարաբերություն պարզելու կամ չգիտեմ ինչ ճշտելու, դուք պալատի նախագահն եք պարզել, այսինքն ձեզ ձեր կարծիքով, այսինքն ես պետք է թույլ տամ, որպեսզի փաստաբանը իրեն վիրավորանք հասցրած մարդու հետ իր հարաբերությունը պարզելու ինձանից թույլ տվեց, ճիշտ ճանաչած սխալվում եք։